Արթուր Խաչատրյան։ Նա դեռ ժամանակը մի ասեք, էլի, պարոն Փաշինյան, ձեզ մի հատ խնդրանք ունեմ։ Ստեղ սարսափելի շոգ է, մարդիկ քրտնում են, շենքում սարսափելի ցուրտ է։ Ենթադրում եմ, ես ձեր պատվին եմ ստեղ միացրել։ Վաղը առավոտյան որ գաք, մի հատ պարոն Ռուբինյանի հետ շենքով խնդրում եմ, երկու քայլ արեք, որ միացնեն, էլի, աշխատակազմը մրսում է, մեղքը։ Շնորհակալություն։ Հա, իրական ձեր ասածը պարոն Փաշինյանին չէր ուղղված, ինձ էր երևի ուղղված, կքննարկենք, կհասկանանք։ Հիմա անցեք Քննարկեք, հասկացեք, թող պարզ դառնա։ Լավ, սիրելի հայրենակիցներ, կառավարությունը սկսեմ, թե նորից։ Նորից սկսենք։ Տիկին Կարապետյան, ես ձեզ լիովին հասկանում եմ, ավելին ասեմ, նույնիսկ ցավակցում եմ։ Իրոք շատ դժվար էր մի դրական բան գտնել այս կառավարության մասին, որ ասեիք, դրա համար ստիպված խոսեցիք ամեն ինչի մասին, բացի նրանից, թե ինչի համար ենք ստեղ հավաքվել։ Իրոք ընդունեք իմ խորը ցավակցությունները, դուք իրոք շատ ծանր վիճակում եք, մեր գործը հեշտ է։ Ուր նայում եք, այս կառավարությունը ձախողել է, 10 րոպեն քիչ է, կարող եմ մինչև վաղը չէ մյուս օր կեսօր խոսել։ Կառավարությունը գեղեցիկ դիզայնով մի գրքույկ է ներկայացրել, որը ենթադրաբար պետք է նշեր, թե այս գրքույկը լավ ինչ են արել, որ այս մի գրքույկում խոստումները կատարեն։ Բայց կառավարությունը այս տարի նույնպես օրիգինալ չի գտնվել եւ թե այստեղի գրածը, եւ թե երեկվա զեկույցը որևէ աղերս չունեին կառավարության ծրագրի հետ։ Չեմ խոսում արդեն կառավարության ՀՊ-ի նախընտրական ծրագրի մասին, չեմ խոսում արդեն Հայաստանի վերափոխման ճոռոմ ռազմավարության մասին։ Բայց կասեք, դե եթե տենց է, սան ինչ ես անդրադառնում։ Անդրադառնամ, որտեղ ստեղ որոշակի մանրուքներ կան, որոնք շատ ճշգրիտ նկարագրում են այս կառավարության էությունը։ Էջ 8, խոսելով այսպես կոչված խաղաղության գործընթացի շրջանակներում հայ-ադրբեջանական բանակցությունների մասին, կառավարությունը զեկուցում է, որ ուրեմն վերջի երկու կետի վերաբերյալ լուծման առաջարկություն է ներկայացրել Ադրբեջանին եւ սպասում է Ադրբեջանի արձագանքին։ Ադրբեջանի արձագանքը բոլորս գիտենք, ճմրտեց այդ առաջարկությունը, նետեց կոյուղի եւ պարտադրեց իրենց լուծումը։ Սա ամենն է, ինչ պետք է իմանալ Փաշինյան-Ալիև հարաբերությունների մասին։ Մի կողմից հոխորտանք, ուժ եւ ուժի կիրառման սպառնալիք, մյուս կողմից զիջումների, նվաստացումների եւ պարտությունների մի երկար շղթա, որը պետք է կտրել։ Իշխանությունները կարծում են, թե դավադրաբար Արցախից հրաժարվելը, արցախցիների վերադարձի իրավունքը ուրանալը, Հայաստանում հակաարցախյան տրամադրությունները սերմանելով եւ նույնիսկ Արցախ բառն արտասանելուց վախենալով, իրենք կարող են մերժել Ադրբեջանի ախորժակը, արժանանալ նրանց գթությանը եւ ստանալ մի թղթի կտոր, որի վրա գրած լինի խաղաղություն։ Չեք հասկանում, որ ձեր այդ քաղաքականությունը խայտառակ կերպով ձախողվել է։ Երեկ Նիկոլ Փաշինյանը, խոսելով Արցախի մասին, դեմոնստրատիվ, նույնիսկ Ղարաբաղ բառը չասեց, Լ Ղ ասեց։ Ասաց, Մինսկի խմբի ինստիտուտները կլուծարենք, նու տենց մի բան, եթե Արցախը, Ադրբեջանը հրաժարվի հակամարտությունը Հայաստանի տարածք տեղափոխելուց։ Ադրբեջանցիները երեկ չէ, 44 օրվա, եթե խնդրեմ, պարոն Ռուբինյան, կառավարեք դահլիճը, կամ թողեք Հարգելի վաղվա, եթե դահլիճ, բոլորը հոգնած են։ զբաղեցրեք ձեր տեղերը եւ լռություն պահպանեք։ Տիկին Վարդանյան, պարոն Վարդանյան, զբաղեցրեք ձեր տեղերը։ Շարունակեք, պարոն Կամ եթե Խաչատրյան։ հոգնած են, վաղը կարող են Շարունակեք։ շարունակել։ Հա, պարոն Վարդանյանը տենց է, էլի։ Լավ, այսինքն ինչ է, ադրբեջանցիները երեկ չէ, 44 օրյա պատերազմից հետո են մոտեցել մեր տներին։ Չնայած իմ եւ իմ ընկերների համար Ստեփանակերտը ու Շուշին ճիշտ նույնպիսի տուն է, ինչպես եւ Երևանը, Կապանը, Գորիսը, Շորժան եւ Սև լիճը։ Հայաստանից են տարածք օկուպացրել, Հայաստանի խաղաղ բնակավայրերն են գնդակոծության պահում, Բաքվում ուժով, կեղծիքով, հոգեմետ դեղերի ազդեցությամբ փորձում են ցուցմունքներ կորզել, որոնք կիրառվելու են Հայաստանի Հանրապետության եւ անձամբ գերագույն գլխավոր հրամանատարի դեմ։ Այնպես որ Ադրբեջանի սանձարձակ լկտիության եւ վայրագ ագրեսիվության պատճառն Արցախն ու արցախահայությունը չեն։ Մինսկի խմբի գոյությունը չէ, պատճառը ձեր կառավարության զիջումներն են։ Այսօր առավոտյան Նիկոլ Փաշինյանը անձնական կարծիք է հայտնել, թե Սահմանադրության նոր տեքստում պետք է անկախության հռչակագրի վրա հղում չլինի։ Վերջերս պարոն Փաշինյանի կարծիքը համարյա բոլոր հարցերում, բացի ձվաձեղի բաղադրատոմսից, համընկնում է Ալիևի կարծիքի հետ։ Ուրեմն ինչու այս իշխանությունը գնում բոլոր հնարավոր եւ անհնար զիջումներին, հանդուրժում այս ստորացումը։ Մեկ պատճառով՝ հասնել Ադրբեջանի բարեհաճությանը, ստանալ նրանց ստորագրությունը մի թղթիկի տակ, որի վրա գրված կլինի խաղաղություն, դա ներկայացնել որպես Փաշինյանի հաղթանակ եւ դրանով գնալ ընտրություններին։ Ստեղ ամեն ինչ պարզ է, պարզ չէ, թե որն է այդ զիջումների կարմիր գիծը։ Մի փոքր հարց էլ անդրադառնամ Փաշինյանի ղեկավարած հերթական կառավարության ներքին քաղաքականությանը եւ ընդհանրապես հայ ժողովրդի հետ անկեղծությանը։ Ուրեմն 36-րդ էջ, 23 թվականի համեմատ 24 թվին 16%-ով ավելացել է անկանխիկ տերմինալներով գործարքների քանակը։ Այս իշխանությունները, այս կառավարությունը մոռանում է այս թղթի մեջ գրի, որ դուք պարտադրել եք ժողովրդին շատ վճարումներ անել տերմինալներով, որ տերմինալները երջանիկ զուգադիպությամբ բոլորը միասին հանկարծ մի գործարքի սահմանաչափը 400 հազարից գցեցին 200 հազարի, հետո 100 հազարի, եւ հիմա 100 հազար դրամ փոխանցելու համար 1000 դրամ կլպում են, գրփում են այս ժողովրդից, եւ դուք այդ թալանը արդարացնում եք։ Էս է կառավարությունը, մանր ժուլիկությունը։ Դուք սրանով գովերգում եք թալանը։ Մանր ժուլիկության մասին։ Երեկ փորձեցիք իմ ելույթը ասել, թե որ ես ինչ էի ասում, ասում էի, այն ինչ որ ի դեպ ասել եմ 22 թվականի դեկտեմբերի 23-ին, սա էլ արձանագրությունն է, պարոն Թունյան, հարցը ձեզ է ուղղված, որ դուք այս օրենքն օգտագործելու եք լրացուցիչ հարկեր գանձելու համար։ Պատասխանն ինչ էր։ Վայ, մեզ մեղադրում է բյուջեն լցնելու մեջ։ Դուք ընդունեցիք, որ դուք հայտարարագրումը օգտագործելու եք հավելյալ հարկեր մտցնելու համար։ Դուք չզլացաք, կարդացիք իմ հարցազրույցը Արմենպրեսին, ես էլ չզլացա, կարդացի ձեր ելույթը եւ կառավարության ներկայացուցչի ելույթը։ Հարկերը եւ մահը անխուսափելի են, բայց պետք է ազնվություն ունենալ, ուրիշի խոսքերը չաղճատել եւ ձեր էս լպրծուն խուսանավումներից խուսափել։ Ի դեպ, որ ստեղ լինեք, բայց հետո կտամ, սա էլ Շիրակի մարզպետի հարցազրույցն է ամբողջությամբ։ Կարդացեք, թե ձեք ինչպես ոչնչացրեցիք այն բոլոր ծրագրերը, որոնք սկսվել էին Շիրակի մարզում, ոնց այդ ամեն ինչը ջրեցիք, եւ երեքսօրվա եւ Գյումրիում ձեր պարտությունը, ի դեպ երկրորդ պարտությունը, ձեր այս ջախջախելու հետևանքն է։ Ի դեպ Շիրակում դուք պարտվել եք, Գյումրիում երկու անգամ, Ախուրյանում, Ամասիայում, հիշացնեմ, թե ինչեր արեցիք, որ Անի խոշորացված համայնքում կարողացաք ինչ-որ բան փոխել։ Ինչևէ, Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթին այս երկու րոպեում անդրադառնամ։ Լավ, այս ելույթը մի նպատակ ուներ։ Սիրո, հավերժության, համերաշխության այս հեղափոխությունը, սիրո հեղափոխություն եղել է մի անգամ, 60-ականներին դա սեռական հեղափոխությունն է։ Դա Հետո սիրո չէ, դա կբացատրեմ։ սեքսուալ հեղափոխություն է, Հետո պարոն կբացատրեմ։ Խաչատրյան։ Լավ, Guns N' Roses-ն է, Army of Love, լավ, հետո կբացատրեմ, լավ։ Հիմա ինչ էր պարոն Փաշինյանը, ինչով էր տենց ներկայացնում, լավ, որ սա մի դարակազմիկ իրադարձություն էր, համադրելի Հայկի Բելին սպանելու հետ։ Եվ 26 րոպե, 60 րոպեից խոսեց թալանը հետ բերելու մասին։ Այդ Golden Palace-ի մասին շատ է խոսվել։ Տեղյակ եք գոնե, խեր խաբար կա, գործում է, գործում է, հա, ու ինչքան փող է բերել, որովհետև տուրիստները նվազել են։ Ու ոնց եղավ, որ գնեց մի մարդ եւ շատ ավելի էժան, Տիկին Թովմասյանն էր խոսում, ոնց եղավ, որ այդ նույն մարդը Գնեց Հովիկ Աբրահամյանի տունը։ Ի դեպ, ստեղ Նիկոլ Փաշինյանն ասում էր, այդ բոլորը կալանքի տակ են։ Հրաշափառ մի հրամանով կալանքը վերացավ տունը։ Մի օրով վերացավ, վաճառվեց։ Այն որ ասում եք մեխանիզմ ենք ստեղծել, է, այդ տենում եք ինչ լավ մեխանիզմ եք ստեղծել հարստանալու, թալանը թալանելու համար։ Հենց որ ստեղ պետք չի էլի սենց Կույս Մարիամի ձևով խոսել, ասել ամեն ինչ լավ է, մենք բարի ենք։ Շատ կուզեի անդրադառնալ նաև տնտեսությանը, բայց դա թողենք ուրեմն բյուջեի քննարկմանը։ Ուղղակի մինչև բյուջեի քննարկումը մի հատ փորձեք հասկանալ, էլի, էս ոնց եղավ, որ հանկարծ Հայաստանը 4 միլիարդ 191 միլիոնի ոսկի արտահանեց։ Այն դեպքում, երբ ներմուծել էր ընդամենը 441 միլիոն, Ավարտեք, պարոն Խաչատրյան։ Եվ 170 միլիոն էլ, կներեք, 90 միլիոն էլ ընդամենը ոսկի էր արտադրել։ Այս էլ մի Պարոն սուտ է, Խաչատրյան, ձեր թե ժամանակը վաղուց սպառվել է, Հա, որ ավարտեք։ խոսում ենք, կարծեմ պիտի ավելացնեք։ Եվ պարոն 10 վայրկյան Ռուբինյան, ավելացնում պարոն եմ։ Ռուբինյան, ես կարծում եմ, որ դուք պետք է տենց գոռաք քլչի վրա, ասեք, արա, քյոփօղլու խելա։ Պարոն Մի Խաչատրյան, տարի է խոստացել ես, ասում ես կբացենք Պարոն ճանապարհը, Խաչատրյան, չես բացում։ երբ որ ձեր Գնա իր հետ խոստացել։ Երբ որ ձեր կուսակցությունը իշխանություն էր 1918 թվականին, տեսանք էլի ում հետ ինչ էիք Այո, խոսում ու ոնց այո, ու ինչի դա բերեց։ այո, և դրա համար դուք ու պահանջեցիք այդ ձեր Գյումրիում։ էժան տրյուկները չի անցնում։ Էժան, Զբաղեցրեք ձեր ձեր տեղը, ամեն ինչն է, պարոն գնացեք Կոնջորյան, խոսացեք պարոն քլչի վրա։ Կոնջորյան, համեցեք։ Եկել բան են էլի անում։ Հարգելի գործընկերներ, ես իհարկե վաղը խմբակցության անունից ելույթ կունենամ, բայց չէի կարող չանդրադառնալ ընդդիմության խելացի ներկայացուցիչների որոշ մտքերի, որոնք հատկապես ոգևորվել են վարչապետի